Այժմ օրվա կադրը կամ օրվա հերոսապատումը վերին դնաշեն համայնքից։ Տեղի ֆերմայում բռնկվել է խոշոր հրդե։ Ներսում եղել է գյուղացիներից մեկը ուշագնաց վիճակում։ Դու չգիտես, որ եթե գոմը վառում է, սկզբից դեր կրակը հանցնես, նոր գոմից դուրս գաս։ Որ ասում եմ, որ աշխարհը չեք հավատում։ Գյուղի դպրոցը չքանդես, դեղը զաբրավկա չսարդես։ Ու այդ քանից հետո գնամ վրեժ ավականին 116 հարցի նորագրություն, տա՞։ Այստեղ կարաս ծախտես։ Վերս ձեր թափառաշրջիկ կյանքին։ Վայեն, արեխը, ճո, եկեք։ Հոմո հոպարեն հանակին գալա պատմաստել։ Քաղաքական վենդետ անել եք անելու, Էլվիս։ Եկել ա վրեժի ժամանակ։ Կա ես Վայեն ու՞ր։ Վայեն, երեխիս փուրը ընտվիք։ Վայե։ Ֆեյք Գյուղապետ, Հինգշաբթի օրը, Armenia TV-ի եթերում։